Քաղաքապետարանում տրանսպորտի հարցի քննարկումը թեժ էր։ Լույսը մեղադրում է քաղաքապետին նոր ցանցի ներդրումը 2 տարով հետաձգելու համար։ Այլ կերպ հնարավոր չէ, ասում է քաղաքապետը։ Եղել է խոսք, որ 2 տարվա ընթացքում։ Այ, ոչ, ասել եք առնվազն 2 տարի, բայց հիմա առնվազն 2 տարի է պետք որ ներդրվի, իհարկե, այսօր որ սկսենք 2 տարուց նոր կսկսի տրանսպորտը աշխատել։ Վարչապետին 2-ից 4 տարի դուք եք ասել, հետո էլ ասել եք առնվազն։ Դուք ինչ գիտեք, ես վարչապետին ինչ եմ ասել։ Բրիտանական ընկերության հետ դեռ քննարկում են հարցը, ասում է Մարությանն ու պատասխան մեղադրանք հնչեցնում։ Իսկ ով ասեց, որ մենք այս ընկերությանը կպատվիրենք։ Իսկ դուք եք այստեղ այն ժամանակ ընդդիմություն, բա ասեք, թե չպատվիրեին, կամ հետևել եք ինչ են արել, ո՞նց են զբաղվել։ Եվ Պարոն Մարության, Եվ ո՞ր են պատասխանները, եւ ո՞ր է իրենց աշխատանքը։ Հանրաժողովի մեջ էլ եղել ենք, այդ հանրաժողովի աշխատանքը տեսել։ Բա ինչ է այսքան երկար տևում, Պարոն Խաժակյան։ Բա ինչ է այսքան երկար տևում, անեիք, ձեր չի տալիս։ Նորմալ չի։ Մետրոն չկա։ Հարց եմ տալիս, ինչու մետրոն չեք հաշվարկում, դե չգիտենք, տոմսը ինչի՞ մի ձևով մենակ ներկայացվում։ Եղբայր, մի հատ եկեք Հայաստան, տեսեք, այստեղ կլինի, կաշխատի սա, թե չի աշխատի։ Բա սխմեիք, դուք էլ հանձնաժողովի մեջ եք, սխմեիք այն ժամանակ ասեք, որ այսօր մեզ այդ զեկույցը չբերեին, պարոն Խաժակյան, բերեին այն զեկույցը, որը մենք միանգամից գործի անցնեինք։ Ձեր այդ բոլոր հարցերի պատասխանը ես էլ ես ձեզ դարա անդիմություն, էլի։ Հունվարի 1-ից Երևանում տեղական տուրքի դրույքաչափերը ավելանում են։ Գնաճ կլինի, չեք անհանգստանում, որ ավելանում է և բիզնեսի, և քաղաքացու բեռը, հարցնում է ավականին։ Դե որ ասում եք, այնտեղ տարվա կտրվածքով մի դրամ, դե լավ, դե բոլորս գիտենք, հա, գազալցակայինները և բենզալցակայինները ինչ գումարներ են աշխատում։ Ենթադրենք պետ չի, հա, դա յուրաքանչյուր հայի երազանքն է, չէ՞, ունենալ գազալցակային կամ բենզալցակային։ Քաղաքապետարանը մտադիր է տարեկան 58.3 միլիոն դրամը չգերազանցող շրջանառություն ունեցողի համար դրույքաչափը չբարձրացնել։ Հարցը կքննարկեն հաջորդ տարի հունվարի 15-ին։ Լույսին սա բարկացրեց, ոչ թե դեմ են, այլ նախնական քննարկումների ժամանակ իրենք էին նույնն առաջարկել ու մերժվել։ Այսինքն պետք է մենք հանրային ճնշում ամեն անգամ մոբիլիզացնենք, որպեսզի ձեր որոշումները վերանայենք, որն է տրամաբանությունը։ Մենք չենք ուզում, ուզում ենք աշխատանքային կարգով քննարկենք, բայց ամեն անգամ փաստորեն դուք մեզ մղելու եք հանրային ճնշում գեներացնելու։ Ամեն դեպքում լույս և ԲՀԿ խմբակցությունները դեմ են ընդհանրապես դրույքաչափի բարձրացմանը։ Ինչ 58 միլիոն, ինչ 115 միլիոն, ընդհանրապես պետք է դրույքաչափերի խնդիրը այլ կերպով մենք նայենք, մենք պետք է գտնենք որոշակի մի եղանակ, որը թույլ կտա իջեցնել այդ դրույքաչափերը։ Իմ քայլից դեմ են քաղաքապետարանի հնգամիա ծրագրին։ Առաջարկում են անգլերենի փոխարեն աշխատակազմին ուղարկել ծրագիր գրել սովորել։ Փող քաղաքապետը սակայն ոչ մի խնդիր չի տեսնում։ Լրամշակել ենք մեր նախընտրական ծրագրով, հա, իմ քայլը դաշինքի նախընտրական ծրագրի դրույթներով։ Իսկ իրենց խմբակցությունում տեղյակ չեն, հետաքրքրվում ենք փող քաղաքապետից։ Դա անհատ ավականու անդամի դիրքորոշում է, որը իրավունք ունի ապրելու։ Քաղաքապետարանը քննարկում է նաև հաջորդ տարվա բյուջեն։ Կանաչապատման, վերելակների, տրանսպորտի, սպասարկման ծախսերը կրճատվել են։ Փոխարենը բարձրացել են գործողումների, անգլերենի դասընթացների ծախսերը։ Թերեզա Կադայեվչյան, Արման Թովմասյան, Հայլուր։